Պարոն Հայրապետյան, ռուսական ալիքների հետ կապված քննարկումներ կան։ Ինչ փուլում են հիմա այդ քննարկումները, առաջարկներ էր փոխանցում Երևանը Մոսկվային, ընդհանուր հայտարարի եկաք, թե ոչ վերջին։ Առաջիկայում մեր Ոչինչ, կամերաները։ Առաջիկայում դժվար կլինի, բայց շատ լաւ։ Առաջիկայում մենք ընդհանրապես համաձայնագրի վերաբերյալ մեր պատկերացումները մենք պարբերաբար պատկերացումներով կիսվում ենք ռուս գործընկերների հետ, եւ այդ երկխոսությունը շարունակվելու է ամենայն հավանականությամբ երևանյան հանդիպմամբ։ Մենք հրավիրել ենք մեր գործընկերներին աշխատանքային քննարկում ունենալ Երևանում, որտեղ շատ կոնկրետ առաջարկներ ենք ներկայացնելու, եւ այդ քննարկումների արդյունքում պարզ կլինի, թե համաձայնագրի որ դրույթները ինչպես կարող ենք վերախմբագրել։ Համաձայնագրի Դուք ինչպես եք առաջարկում, որ պահը խմբագրել, որովհետև այնտեղ միայն նշում էր, որ չպետք է, կներեք, Ելնելով, ներողություն, հետո կլսեմ ձեզ, պոլիտկոռեկտությունից, այդուհանդերձ հիմա ես չեմ կարող դետալային քննարկում ունենալ հանրային հրապարակային ձևաչափով, բայց երբ մեր գործընկերների հետ վերջնականացնենք մեր պատկերացումները ընդհանրապես համաձայնագրի վերաբերյալ, նաև հրապարակային հայտարարությամբ հանդես։ Պարոն Հայրապետյան, այսինքն համաձայնագիրը պարտադիր կվերանայվի, թե դա երկկողմ քննարկումների արդյունքում կորոշվի, եւ եթե վերանայվի, դա ավարտեմ, շարունակ, եւ եթե վերանայվի, դա կլուծի այն խնդիրները, որոնց մասին բազմաթիվ անգամներ բարձրաձայնել եք կապված հեռարձակվող ալիքների։ Նպատակը իհարկե դա է, այսինքն նպատակն այն է, որ մենք ունենանք այնպիսի համաձայնագիր, որը ճիշտ կհասցեագրի խնդիրները եւ կբացառի այնպիսի կոնտենտ, որը նախկինում խնդրահարույց է համարվել մեր կողմից։ Այսինքն այս երկխոսության, դիալոգի նպատակը հենց դա է։ Այսինքն մեր առաջարկները միտված են նրան, որ ունենանք այնպիսի համաձայնագիր, որտեղ որևէ բաց չի լինի եւ բոլոր խնդիրները իրենց հետևանքներով հասցեագրվեն։ Իսկ վերանայելու մասով կվերանայվի, միանշանակ է դա, թե պետք է քննարկեք դա Հայկական կողմի դիրքորոշումը դա է։ Որ պետք է վերանայվի։ Պարոն Հայրապետյան, իսկ ռուսական հեռուստաալիքները հանրային մուլտիպլեքսից ընդհանրապես հանելու հարց ինչու չի դրվում։ Ինչու է հայկական մուլտիպլեքսով ռուսական հեռուստաալիքները Որովհետև 2020 թվականի վերջին Հայաստանը 7 տարով տվել է լիցենզիա եւ գոյություն ունի երկու կողմերի կառավարությունների միջև ստորագրված փաստաթուղթ։ Եթե խանգարում, պարոն Հայրապետյան, գնեք, բայց այդ նույն բանով նաև պետք է, ճիշտ է, մեր համեկը մի բան չի, բայց նաև պետք է դրա շրջանակներում Ռուսաստանում հեռարձակվեր Հայաստանի հանրային հեռուստաալիքը, բայց մինչև հիմա այդ կետը չի պահվում։ Նայեք, հիմա մի քիչ առաջ խոսում էիք քաղաքական գործիչների, լրագրողների նկատմամբ, չէ՞, Ես կխնդրեմ բովանդակային չէ՞, դուք ինձ մի խնդրեք ոչ մի բան, եկեք ես պատասխանեմ ձեր հարցին, հետո էլի կլսեմ։ Ես տեսնում եք, սիրով պոլեմիկայի մեջ եմ մտել ձեզ հետ, սադրվել եմ արդեն իսկ։ Ես առաջարկում եմ, որ ընդհանրապես այդ հմեկը մի բան է, մի բան չի, յուրաքանչյուր մարդ մի հատ, երբ որ երկրորդ, երրորդ կողմին մեղադրում է, մի հատ իր վարքագիծը մի հատ վերաիմաստավորի եւ պրոֆեսիոնալ լրագրողին հարիր պահվածք դրսևորի։ Կարող եմ խնդրել ձեզ հետագայում սա նկատի ունենալ։ Հիմա կարող եք իմ հարցին պատասխանել բովանդակային։ Որովհետեւ նաև ձեր վճարված հարկերից է հմեկը աշխատում եւ նաև հանրային սեփականությունը հմեկը։ Պատկերացրիք ինչու եմ ասում։ Ինչ վերաբերում է հմեկի Ռուսաստանում հեռարձակվելուն, այդ հարցը եւս օրակարգում է։ Որ հեռարձակվի։ Հա, այսինքն ճիշտ նույն սկզբունքով։ Բայց դա արդեն խախտում է համաձայնագրի, որովհետեւ իրենց ալիքները մեր հանրային մուլտիպլեքսում։ Համաձայնագրով ռուսական կողմը չի պարտավորվել հմեկը հեռարձակել հմեկի հանրային մուլտիպլեքսում։ Բա ինչու այդպիսի համաձայնագիր կնքվել մի դեպքում պարտադիր պահանջով ռուսական 4 հեռուստաալիք Հայաստանում եւ 0։ Դժվարանամ այս բանը։ Այսինքն դուք համաձայնագիրը այնպես եք փոխելու, որ հանրային հեռուստաընկերությունը այնտեղ վերահարց։ Ես նման բան չասացի։ Ես միայն ասում եմ մեր դիրքորոշումը ինչպիսինն է, այսինքն մենք համարում ենք, որ եթե ռուսական կողմը ունի հանրային մուլտիպլեքս, ապա համեկը եւս կարող է հեռարձակվել ռուսական հանրային մուլտիպլեքսով եւ նախկինում այդ առաջարկը արել ենք ռուսական կողմին, դեռևս դա չի ընդունել։ Բոլոր հեռուստաընկերությունները իրենց պարտքերը տվել են։ Այո։ Եթե չընդունեն, հնարավոր է այստեղ էլ որոշումը վերանայվի։ Այսինքն եթե շարունակեն չընդուն, այդ դա ես հիմա չեմ կարող ասել։ Իսկ հնարավոր է 7 տարին լրանալուց հետո ընդհանրապես որոշվի, որ պետք չի հանրային մուլտիպլեքսում ռուսական քարոզչամիջոցներ լինեն։ Ոչ թե ռուսական, այլ որևէ այլ երկրի, ոչ թե քարոզչամիջոց ես անվանեմ, դուք դա անվանեցիք, այլ որևէ հեռուստաալիք, այո, հնարավոր է, իհարկե։ Դա կյանքը ցույց կտա, 2027-ի վերջին, երբ ավարտվի համաձայնագիրը, այդ ժամանակ արդեն հստակ կլինի։ Եվ պարոն Հայրապետյան, դուք սրտացավորեն մոտեցաք հանրային հեռուստաընկերության բովանդակությանը։ Դուք հետևում եք, ձեզ որպես հարկատու, որպես քաղաքացի, ՀՄԵԿ-ի արտադրանքը, այդ շեշտադրումները բավարարում են։ Որ շեշտադրումը։ Դե թե ինչպես են օրհասական խնդիրներն օրինակ լուսաբանում, օրինակ որ նայում ես լրատվական գլխավոր թողարկումը եւ այնտեղ չկա գերիների, Բաքվում պահվող գերիների հետ կապված ընդհանրապես անդրադարձ, բայց օրինակ կա Սիրիայում կամ այլ երկրում տեղի ունեցող իրադարձություններին անդրադարձ։ Դե եթե նման մտահոգություններ կան, կիսվեք մեզ հետ, ես պատրաստակամություն եմ հայտնում հանրային հեռարձակողի խորհրդի հետ, որը ըստ էության հիմնական մանդատը կրողն է, պատասխանատվությունը կրողն է, այս իմաստով խորհրդի նախագահի եւ ընդհանրապես խորհրդի անդամների հետ քննարկել այս հարցը։ Այսինքն, եթե կան նաև եւ հանրային շրջանակներում եւ լրագրողական շրջանակներում մտահոգություններ, ես պարոն Շիրինյանի եւ մյուս խորհրդի անդամների հետ պատրաստ եմ այդ հարցը քննարկման առարկա դարձնել։ Նայում եք դուք։ Ինչպես։ Դուք որպես քաղաք։ Երանի այդ ժամանակը ունենայի։ Վերջ։ Հակոբ Ասլանյանի հետ ձեր հարաբերությունները ի վերջո կարգավորվեցին, թե էլի շարունակում են մնալ Ես ասելիք չունեմ այդ առումով։ Վերջ, մերսի, ձեզ լավ է։